Վարդապետական 33 Սուրբ գրային օրենքները Գլուխ 8 Այն անձը, որ Հիսուս Քրիստոսին կհավատա, հոգով կկնքվի, Եփեսացիների 1:13 և կապաշխարի ու հոգուց կմկրտվի, Ղուկաս 24:49, Գործք առաքելոց 1:4-5 Այն գործերը, որ Հիսուս Քրիստոսը գործեց, ինքն էլ պիտի գործի ըստ այս խոսքերի։ Մարկոս 16:16-20, Հովհաննու 14:12, 16:22-24, Առաջի Հովհաննու 2:6 Ու միայն հոգու ձայնից պիտի կառավարվի։ Երեմիա 1:7, Գործք առաքելոց 8:26, 13:2-4, 16:6-10 Որովհետև Սուրբ Հովվապետի հոգին հենց դրա համար է գալիս Հիսուս Քրիստոսին սրտանց հավատացողների վրա։ Գործք առաքելոց 10:44, 19:6 Որպեսզի մարդը ճշմարտապես ապաշխարի ու դարձի գալով հոգուց մկրտվի։ Գործք առաքելոց 3:19 Եվ Հովվապետի հրամանով ու նրա ձայնից կառավարվելով պիտի գնա Տիրոջ ուզած վայրը ու հոգիներ դարձի բերի և եկեղեցիներ հիմնի։ Որովհետև միայն դա է Տիրոջ հրամանը։ Մատթեոս 28:19-20, Մարկոս 16:15 Փափագն ու նպատակը այն հավատացյալների հանդեպ Հովհաննու 15:5-8 որոնց Տերը սրբացնելով ու ներդրում անելով Սուրբ Հոգի է պարգևում։ Իսկ եթե այդ Սուրբ Հոգին առած և սրբացած հավատացյալները Առաջի Կորնթացիների 1:2 ճշմարտապես չապաշխարեն ու հոգուց մկրտվելով սուրբ չդառնան և մեղանչելուց չդադարեն, Տերը իր քանքարը Սուրբ Հոգին ետ կվերցնի սավուղի պես (Առաջի Թագավորաց 16:14) և այդ խոզի կյանք ապրող, մեղանչելուց չդադարող հավատացյալի բաժինը անհավատների հետ կլինի կրակի լճում։ Սուրբ Հոգուն անարգելու, վիրավորելու, չապաշխարելու և մեղանչելուց չդադարելու համար։ Որովհետև այն ծառան, որ Տիրոջ կամքը գիտի ու չի կատարում, չի ապաշխարում և կատարյալ սուրբ չի դառնում ըստ այս խոսքերի (Մատթեոս 5:48, Առաջի Կորնթացիների 11:1, Առաջի Պետրոս 1:15-16, Առաջի Հովհաննու 2:6) ավելի շատ ծեծ պիտի ուտի։ 9-րդ գլուխ Այն ճշմարիտ հավատացյալները, որոնք Տիրոջը կհնազանդվեն, կապաշխարեն ու ճշմարտապես ապաշխարելով հոգուց կլեցվեն ու կմկրտվեն, և միայն այդ հոգու ձայնից կառավարվելով կգնան ու Տիրոջմով պտուղ կբերեն (Հովհաննու 15:5-8) ու հոգիներ դարձի բերելով եկեղեցիներ կհիմնեն ու նրանց թիվը կշատացնեն (Գործք առաքելոց 16:5) և մինչև իրենց երկարավոր կյանքի վերջը միայն ու միայն հոգու ձայնից կկառավարվեն ըստ այս սուրբ ու ամեն դարաշրջանում անփոփոխ համարների Երեմիա 1:7, Գործք առաքելոց 8:26, 13:2-4, 16:6-10, Հռոմեացիների 8:14, 15:22, Առաջի Կորնթացիների
16-ի 7, Գաղատացիների 5-ի 17, Եբրայեցիների 6-ի 3։ Ու ամեն բարի բաներում, որ կատարվել է Սուրբ Հոգու հրամանով, Հիսուս Քրիստոս Սուրբ Հոգի եղող Աստծուն կփառավորեն, իրենց մեռած անձը անարգելով և փառքազուրկ անելով, միայն նրանք պիտի փրկվեն։ Որովհետև եթե փրկությունը ձրիաբար Հիսուս Քրիստոսից ստանալուց հետո, դու, ով Քրիստոսին հավատացող, քո շուրջը եղող ամեն անապաշխար մարդու փրկության համար Տիրոջմով հոգ չտանես, որպեսզի նրանք, ովքեր ընտրված են, փրկվեն, լավ իմացիր, ով հավատացյալ, որ դու փրկության ձրի շնորհը եսասիրաբար ես օգտագործել և միայն քո անձի օգուտն ես փնտրում և ոչ թե քո ընկերինը, յուրաքանչյուր մարդու։ Իսկ դու լավ գիտես, ով հավատացյալ, որ եսասերները և անձի օգուտ փնտրողները իրենց հավատալով հանդերձ կրակի լճի հավիտենական և անվերջանալի տառապանքներն են վայելելու։ Իսկ ով ընթերցող հավատացյալ, եթե ուզում ես փրկվել, պետք է անպայման ձգտես Տիրոջմով պտղաբերության, հոգիներ դարձի բերելու և հավատքի մեջ Տիրոջմով հաստատելու։ Իսկ եթե պտուղ չբերես, լավ իմացիր, որ ըստ այս համարների Եզիկել 15-ի 2-4, Հովհաննու 15-ի 2-6, անպտուղ որդատունկի ճյուղը ոչ մի բանի պիտանի չէ, այլ միայն կտրվում է այգեպանի ձեռքերով ու կրակի մեջ ձգելով այրվում է։ Ղուկաս 13-ի 6-7։ Ուրեմն, ով հավատացյալ, որ դու երկար տարիներ չես ապաշխարում Սուրբ Հոգուց կնքվելով հանդերձ, Եփեսացիների 1:13, ու Հոգու ձայնից կառավարվելով, Գործ Առաքելոց 16:6-10, չես գնում ու հոգիներ դարձի չես բերում Տիրոջմով, լավ իմացիր, որ մի օր այգեպան եղող Հիսուս Քրիստոսի ձեռքով կտրվելու ես ու դուրսի խավարն ես նետվելու կրակի լճում հավիտյան տառապելու ու չմեռնելու համար։ 10-րդ գլուխ։ Այն հավատացյալները, որ իրենց անձից, սեփական մտքից ու կամքից կկառավարվեն սավուղի պես, Ա Թագավորաց 15-րդ գլուխ, թեև բարի գործեր կատարելու մեջ ու չեն ապաշխարի, որպեսզի մոտիկից լսեն Աստծո ձայնը ու միայն այդ Աստծո ձայնից կառավարվեն, այլ իրենց մարդկային կամքից ու բարի երևացող մտքից կկառավարվեն Սուրբ Հոգու ձայնը մերժելով, նրանք անիծվածներ են ու պիտի դատապարտվեն ըստ այս սուրբ ու խորհրդավոր համարների։ Ղևտացիների 10:2-3, Ա Թագավորաց 15:22-23, Բ Թագավորաց 6:6-7, Գաղատացիների 5:17։ Որովհետև ով մարմնավոր և անձից կառավարվող հավատացյալ, թեև դու հնարավոր է մտածես ու ասես. «Միթե սա Աստծուն հաճելի չէ, որ ես գնում եմ այն վայրը, ուր իմ սիրտն է փափագում, և այդ վայրում ավետարանի բարի լուրն եմ տարածում ու իմ ուզած ձևով բարի գործեր եմ կատարում։ Ես Տիրոջ Հոգով վկայում եմ և Աստծո սուրբ խոսքերով ապացուցում եմ, որ այդ քեզ բարի թվացող և քո անձին փառք բերող բարի գործերը, որ կատարվել են առանց Սուրբ Հոգու հրամանի, Հիսուս Քրիստոսին ավելի մեծ գարշանք ու վիրավորանք է պարգևում, քան թե հաճություն։ Որովհետև քո կատարած բարի գործը, բայց ներքուստ չար ու դիվական գործը, երկնքի արքայության համար ոչ մի օգուտ չի բերելու, և դու ոչ մի ճշմարիտ պտուղ չես ժողվելու,
ինչպես ինքնագլուխ շարժված Պետրոսը ոչ մի ձուկ չբռնեց, երբ առանց Քրիստոսի և անձից կառավարվելով էր գնացել ձուկ բռնելու, խորհուրդը հոգիները աշխարհից ապաշխարության կանչելու։ Հովհաննու 21:3։ Բայց երբ Հիսուս Քրիստոսին տեսան և նրա հրամանի համեմատ ու նրա ասած տեղը գցեցին ուռկանը, խիստ շատ ձուկ ժողվեցին, խորհուրդը հոգիներ դարձի բերեցին։ Ուրեմն ով հովիվներ, լավ իմացեք ու համոզվեք, որ ձեր քարոզած Աստծոյ խոսքով բազմաքանակ հոգիներ դարձի չեն գալիս, ինչպես առաքյալների քարոզից էին դառնում Տիրոջը։ Գործք Առաքելոց 2:41, 4:4, 8:12, 9:35, 42, 10:44-48, 13:48, 16:30-33, 17:11-12, 34, 19:1-6։ Այդ մեծ հոգևոր ցավի 99% ձեր ինքնագլուխ կառավարվելուց և Սավուղի պես Սուրբ Հոգուն գարշեցնելուց է բխում, որովհետև Եսայի մարգարեն հենց ձեր նման ինքնագլուխ և անձից կառավարվող ու միայն անունով աստվածապաշտ կոչվածների համար մարգարեանում է, ասելով այս սուրբ խոսքերը։ Եսայի 55:8-9։ Իմ խորհուրդները ձեր խորհուրդները չեն, և ձեզ բարի թվացող գործերը իմ գործերը չեն։ Ինչքան որ հեռու է երկինքը երկրիցը, այդքան էլ հեռու է իմ մտքերը ու խորհուրդները ձեր անձից կառավարվողների մտքերից ու խորհուրդներից։ Ուրեմն ամուլ հովիվներ, լավ իմացեք, որ թե հոգևոր և թե մարմնավոր ամլությունը մեծամասամբ մեղքից ու անեծքից է բխում, իսկ բոլոր անիծվածները և ինքնագլուխ անձից կառավարվողները հենց անգամ բարի գործեր կատարելով անհնազանդ են դառնում Նադաբի և Աբիուդի պես, Ղևտացիների 10:1-2, և Սավուղի պես կախարդությանը և կռապաշտությանը հավասար մեղք են գործում, Ա Թագավորաց 15:22-23, և մի օր մեռնելու ու դժոխք են գնալու հավիտյան տառապելու համար։ 11-րդ գլուխ։ Եթե մեկը ուզում է փրկվել, պետք է անբիծորեն պահի ու կատարի Տիրոջ բոլոր, մարմնի ու հոգու սրբությանը վերաբերվող պատվիրանների և դատաստանների սուրբ բարոյական բոլոր օրենքները, որոնք գրված են Հին և Նոր Կտակարաններում, ըստ այս սուրբ ու բոլոր դարաշրջանում անփոփոխ եղող համարների։ Երկրորդ Օրինացիների 27:26, 28:58, Ովսե 4:6, Մատթեոս 7:21, Ղուկաս 10:25-28, Հռոմեացիների 2:13, Ա Կորնթացիների 9:21, Գաղատացիների 6:2, Հակոբոս 1:25, 2:10, Հայտնություն 22:19։ Որովհետև եթե այդ մարմնի ու հոգու սրբությանը վերաբերվող օրենքներից անգամ մեկը զանց անես ու անբիծորեն չպահես ու չկատարես, ուրեմն դու օրինազանց, օրենքը չպահող զանց արող, և մեղք գործող ես սուրբ խոսքերին հակառակ քայլ անող, Ա Հովհաննու 3:4, ու պիտի դատապարտվես ըստ այս սուրբ խոսքերի, Հակոբոս 2:10, Հայտնություն 22:19։
որովհետև անգամ մի չնչին մեղքի խոսքին հակառակ քայլի, պատիժը մահ է։ Հռոմեացիների 6:23 կրակի լճում հավետ տառապել։ Եվ ըստ Ամովսի մարգարեության 9-րդ գլուխ 10-րդ խոսքի, Աստծո ժողովրդի միջի բոլոր մեղք գործողները, խոսքին հակառակ յուրաքանչյուր քայլ անողներն ու չդադարողները, պիտի սրով մեռնեն ու բնաջինջ լինեն։ Որովհետև եթե մեղք ես գործում խոսքին հակառակ քայլ անելով, լավ իմացիր, որ այդ մեղքաբեր ցանկությունները քեզ մոտ են բերում դևերը։ Երրորդ Թագավորաց 22:21-22, Գործ Առաքելոց 5:3։ Իսկ որ դու Աստծո խոսքով և Հիսուս Քրիստոսի անվան զորությունով չես հանդիմանում այդ մեղքաբեր դևերին, որ անդունդը կորչեն իրենց խոսքին հակառակ և չար մտքերով ու գործերով հանդերձ, այլ սիրով ընդունում ես այդ չար ցանկությունը ու միտքը և գործի դնելով հոգևորապես մեռնում ես։ Հակոբոս 1:14-15 Լավ իմացիր, ով մարմնավոր և մեղանչելուց չդադարող հավատացյալ, որ դու դևերի կամքն ես կատարում, նրանց անտեսանելիորեն երկրպագելով և պաշտելով։ Որովհետև ում կամքը որ կատարում ես, թե Սուրբ Հոգու և թե սատանայի, նրան էլ երկրպագում ու պաշտում ես։ Իսկ եթե դու դեռ մի խոսքին հակառակ քայլի անձնատուր ես լինում և այդ չար դևի կամքն ես կատարում, նրանց հետ էլ բաժին ես ունենալու կրակի լճում, եթե չդադարես մեղանչելուց ու կատարյալ սրբության չհասնես։ Եվ դրա համար է, ով ընթերցող, որ Հիսուս Քրիստոսը և նրա բոլոր ճշմարիտ հովիվներն ու առաքյալները փրկության համար կոչ են անում և Սուրբ Հոգու տված իշխանությունով պատվիրում ու հրամայում են, ըստ այս սուրբ համարների՝ Մատթեոս 5:48, Ա Կորնթացիների 11:1, Ա Պետրոս 1:15-16, Ա Հովհաննու 1:7, 2:6 Բոլոր Քրիստոսի ճշմարիտ հավատացյալներին, որ ով ուզում է փրկվել, պետք է ճշմարտապես ապաշխարի ու մեղանչելուց դադարի և Քրիստոսի պես սուրբ ու անարատ կյանք ապրի երկրի վրա Հոգու ձայնից կառավարվելով։ Գործք Առաքելոց 13:2-4, 16:6-10 Իսկ մեղանչելուց չդադարող հավատացյալները, որ երկար տարիներ ապաշխարում են ու ապաշխարում, բայց երբեք մեղանչելուց կատարելապես չեն դադարում ու կատարյալ սրբության չեն հասնում, այդպիսի հավատացյալները թող իմանան, որ իրենք անիծյալ ու չար զավակներ են։ Բ Պետրոս 2:14 Եվ Աստված ատում է իրենց։ Սաղմոս 5:5 Ու սրանք Աստված չունեն։ Մատթեոս 7:23, Բ Հովհաննու 9 Եվ շուտով բնաջինջ են լինելու և վաղաժամ մեռնելու են Աստծո բարկությունով։ Բ Օրինացիների 28:58-63 իրենց խոզանման բնության պատճառով ու դևերին գիտակցաբար երկրպագելու ու պաշտելու համար։